իրավունք TV-ի տաղավարում այսօր իրեն կարելի են բեմադրիչ գոյ թատրոնի գեղարվեստական ղեկավար Արթուր Սահակյանին։ Շնորհակալություն, պարոն Սահակյան, ներկայացրեք։ Ես շնորհակալ հրավերեմ ար։ Պարոն Սահակյան, երկար դադարից հետո, COVID-ից հետո գոյ թատրոնը սկսեց գործել։ Ինչ նորություն, ինչ ծրագրեր ունեք։ Գիտեք, այսօրվա աշխարհում շատ դժվար է ծրագրել, ծրագրեր ունենալ, ծրագրել ինչ-որ բան։ Ինձ համար շատ տարօրինակա, որ նոր տարի է գալու, լինելու է, այս տարին փոխվելու է, աշխարհը բերեցին այն տեղ, որ այդ չգիտես ինչ անես, ես չեմ կարողանում ուսանողներ ունեմ, դենց ստացվեց, ինձ համար շատ անսպասելի, ես չեմ կարողանում նրանց հետ ինչ-որ բան պլանավորեմ, ասում եմ, եթե սենց չլինի, մենք կփորձենք այսպես անել, թատրոնն էլ փորձում ենք, նոր ներկայացումա Սամսոն Ստեփանյան բեմադրում, գիտեք ինչ է թատրոնը, Հայաստանի Հանրապետության պետական թատրոնն է, ինչ վիճակում այսօր Հայաստանի Հանրապետությունը, բնականաբար այդ վիճակում են կլինի, այն բան, հետո թատրոնն էլ խաղաղ երկրի առավելությունը, շատ դժվար է մարդկանց, թեպետ շատ մարդիկ շատ ենց, շատ անհոգ են ապրում, կարծես թե ոչ ոք չի եղել, բայց մենք էլ ենք մարդ, դժվար է հավաքվել այդ բան, թեպետ դպրկություն է, բայց ուղղակի ես այն տարիքում չեմ, որ մտածեմ, որ լավ ես ինձ համար լավ լինի, մնացածը ջանգամ, ես փորձերը անում են, մենք մեր աշխատանքին ենք, բայց ինչ չա լինելու, ինչով ենք ուրախացնելու, դա ուրախալի է արդյոք, թե չէ, փոխարենը ինչ տխրություններ են լինելու մեր հայրենիքում, ես դժվարանում եմ ասում, գոյո, իրա աշխատանքային փորձում է ռեժիմին և բանին մնալ իր պարտականությունների մեջ, բայց գնալով շատ ավելի դժվար է դառնում պարտականությունների մեջ մնալը, ուղղակի ես մի քիչ պակասացրել եմ իմ ակտիվությունը գոյում, երկու պատճառ կա, մեկը տենց ներքին խնդիրա, և երկրորդը ես, գիտեք ինչ, մասսայական խելագարությունների ես չեմ մասնակցում, թեկուզ մենակ ես, ներողություն, սա մեծամտություն չէ համարվի, բայց ես չեմ պատվաստվում, տեստ չեմ հանձնում և դիմում չեմ գրում ազատման, որովհետև վերադասից ներողություն բառից համար, որովհետև այդ իրանց համար այնքան խնդալու է այդ բառը, իրանք այդ տեղում, այդ վերադաս տեղում, հրաման կա սկզբից աշխատավարձը կտրել, հետո վարչական ինչ-որ տուժեր նշանակել, այսինքն բան, նկատողություն, բան և այլն, և այն մարդիկ, որոնք, որ ես բավականին սկզբից, նու լավ ես թեման շրջանցեմ ես, և վերջում բանանել պայմանագիրը, բայց պայմանագրից մեջ իմ, գրած չկա, որ ես կոորդինացնող հիմնարկի հիմար ոչխար հրամանները պարտավոր եմ կատարել, ես չեմ վստահում բժշկության, այսօրվա բժշկական համակարգին, ես չեմ մտահոգվում է իմ կյանքի մասին, ես թկած ունեմ սենց կյանքի վրա, այս սենց դեռով կյանքի վրա, ուղղակի ես չեմ թույլ տա, որ ոչխարները ինձ ինչ-որ հրամաններ տան, ես չեմ ենթարկվում այս հրամաններին, ես ամեն ինչ ես վերև կոչվածը, մեղա ես, ինձ համար չի, ես սրանց չեմ ընտրե, ես սրանց համար բան չեմ, այս սրանք ինձ համար անօրինական են, աշխարը կննի իմ դեմ, ես էլ կկանգնեմ, կապ չունի, ասում եմ, ես այսքան մտահոգություն չունեմ, երբ տեղի կունենա ինչ-որ ճակատագրական բան, ես նախ ինձ հրավիրել են թատրոն, ոչ թե նշանակվել եմ, ես ինձ համար ցանկացած իշխանություն մինչև այսօր չարիք է, ընդամենը չարիք, ուրիշ ոչ մնա, բայց չարիք էլ կա, ուռոդներ էլ կան, էլի, և ես, երբ որ ստորագրել եմ պայմանագիրը, այնտեղ տենց կետ չի եղել, որպեսզի սպանանեմ, ես ոնց կարող վստահեմ, եթե այդ ոլորտին նշանակված մի պիղթ բերան, ասում է Հայաստանը այն երկիրը չի, որ չմասնակցի բժշկական փորձարկումների, դե ուրեմն գնա տատուտ վրա փորձարկի, քո երեխեքի վրա փորձարկի, քո հոր ու մոր վրա փորձարկի, հետո տենանք արդյունքը, հետո խոսաս այդ դրա մասին, այսպես կներեք, մի քիչ ջղայն ստացվեց, հայ ներվը արդեն բանագին,
Դա մարդու իրավունքն է։ Այն սկալայի վրա է, որ այլ մարդու իրավունքն է։ Ինչ գործ ունես դու իմ առողջության հետ։ Չէ մարդու իրավունքն է։ Գնա քո վրա փորձարկնու գարդասիլը, նույն բանը։ Ես այսքան տեսեք, երբ պետք է բանը բարձրացնում են, երբ պետք է իջացնում են, ով է ստուգողը դա։ Այդքան հիվանդ կա թե չէ։ Հա, կա, դիվերսիա կա, համաշխարային, բակտերիոլոգիական, զենքա կիրառվել։ Համաշխարային, բայց ռեկլամը շատ ավելի մեծ է։ Երկրորդ, ինչի փակվեց բանը Արմենիկում կենտրոնը։ Որովհետև այս բացիլի 1/3-ը սպիդա։ Իսկ նա սպիդի հետ ինչ որ բաներ կարողանում էր անել։ Անմիջապես փակվեց։ Այսինքն ինչ պիտի ես մտածեմ, դուք ու իրանք չեն անում։ Այդ ամենա ուրախ խալի բանը է, որ իրանք իրանցից կտրում են, ասում են, արեք դու կարեք։ Ու լիքը մարդ, ասում ես փող չունեմ բանը, գնամ ավելովս սրսկվեմ։ Արա ինչ ես լսնում մեջդ։ Ինչ ես լսնում մեջդ, գիտես։ Այդ օր սրսկում է, ինքը իրանք սրսկի, քո առաջ մի քիչ իրան, մի քիչ քեզ։ Տենց կանի։ Բնական է։ Ես չգիտեմ, այս խելագարությունը ի՞նչ թատրոն։ Ինչ թատրոնի մասին է խոսքը։ Շատ դժվար է, ասեմ ձեզ։ Սարսափելի, մենք փորձուն ենք օգտակար լինենք, մենք պիտի հասարակության օգտակար լինենք։ Բայց ախր այնպես թատրոնա դուրսը։ Այս թատրոնի հետ ես Հակոբյան Ղազանչյանս առաջարկեցի այն Թավշյա ոչ բռնի այդ տարին, ասեցի Արտավազդը, լավ բանը, գլխավոր մրցանակը տարվա լավագույն բեմադրության, դու Թավշյա ոչ բռնիին ծերափոխությանը։ Ну, բնականաբար ես կտայի։ Ես հիշում եմ կապիտուլացիայի փաստաթուղթը ստորագրելուց հետո մենք ձեր հետ հարցազրույց ունեցանք, դուք ասացիք, պահանջում եմ փաստաթուղթ ստորագրողի մահապատիժը ոչ թե հրաժարականը։ Ես ոչ թե փաստաթուղթ ստորագրողի, այլ բոլոր ժամանակների դավաճանը, բոլոր։ Ահա։ Բոլոր, որտեղ սա սկիզբը այդ չէր։ Սա բերվեց մեզ մոտ։ Ես գնալով համոզվում եմ, որ սա բերվեց։ Արմեն Սարգսյան հո բերվեց։ Կոնկրետ խաղաղ կերպով բերվեց, չէ։ Ահա։ Եվ շարունակություն եկավ։ Էլի բերվեց։ Հասկանում եք, քաղաքականությունը, տեսել եք բանը, կոչվում է այդ բանը, պոչը խաղացնում է շանը ֆիլմ կամ հետ։ Թե ոնց են, իրանց պետք է ինչ որ մի երկրի, պետք է ներխուժել մի երկիր։ Սարքում են բեմադրություն, այնտեղ մի հատ աղջկա ֆոտո են վերցնում ինտերնետից, սարքում են, հետևը դնում են բանը։ Այսինքն այդ բաները բեմադրություններ, բայց ես պատահական չասի տվեք լավագույն բեմադրությունը, որտեղ լավ է բեմադրված։ Լավ էր բեմադրված, լավ էր կազմակերպված, լավ բառս ինչքան որ կիրառելի, այսինքն ինքը իլյուզիա ստեղծեց, որ մենք հիմա վերջ, էլ պրոբլեմ չունենք։ Պարզվեց, որ ինչքան որ պրոբլեմ ունենք, դա բազմապատկեք միլիոնով, ամենտեղ պրոբլեմ, ոչ միտեղ հանդարտ չի, ոչ միտեղ, թատրոնը ոնց պիտի լինի, բանակը ոնց է։ Լավա, այն որ ասում են բանին, ինչ-ի՞նչ սկին էլ մի հատ անիմաստ։ Մակունցին, լավա Մակունցին չնշանակեցին պաշտպանության նախարար։ Ամեն ինչ դրա չէ։ Դա փարք, որ այսպես է, ասֆալտ բանանումն է, ոչ թե Մակունցն է։ Չեք իմանա, կարող է բանանակեն։ Դե կարող է շտաբ կանչեն ու նշանակեն։ Չի բացառվում։ Էսա, այսօրվա բանը, էսա ու ես զարմանում եմ, որ ես էլ եմ ասում, ով օր իրան թույլ է տվել ուրիշի բախտի հետ խաղալ, իսկ ես ամեն ինչը, ես ինչ որ կատարվել է միջև օրս, դուք մոռացել եք, ով ասեց, որ ցեղասպանությունը կեղծ կատեգորիա է։ Ես սրան մասին զզվում եի խոսալ, ես այնքան բան էի, հեռու էի ես ամեն ինչից, բայց հիմա ստիպված սկսել եմ հասկանալ ու փորձել հասկանալ, լավ, որ կողմ շուռ գալ, որ կողմից է գալու հարվածը, հասկանում եք, դրա համար, ով ասեց, ցեղասպանությունը կեղծ կատեգորիա, առաջինը ով ասեց։ Հիշում եք, չեք հիշի փոքրիկ։ Առաջին Մեղահաստան նախագահը։ Հիմա իր ձագերը, ճտերը, իրանց արջի ձագերը ինչի հետ է խաղում պապայ։ Իր այդ բաների խաղացողները հիմա եկել են ու շարունակում են ցեղասպանությունը դարձնել կեղծ կատեգորիա։ Եվ չգիտեմ, պարադոքսալ բան է կատարվում, բայց ու այն արագությամբ, որ չհասցնես կողմնորոշվես, էլի։ Իսկ գիտեք ինչ կը, մենք էլ խելոք գնացինք ամառը հունիսին ու ասինք, հա ճիշտ է կարևոր, տվել եք Ղարաբաղը, այդքան մարդ է զոհվել, որ Շուշին չկա, Հադրութը չկա,
Շատ ճիշտ է գարի, ապրեք դուք, շատ լավ է գարի, այդ տեր, հաստացի դա էր, հաստացի դա էր, բա այդ բոլորը բերեցին դրան, բոլորը այդ խաղին մասնացեց, այսինքն ինչ բոլորը այդ խաղի մեջ են, ուրեմն այդպես, պաստորեն բոլորը, ու հետո դրանից հետո ոչ մի ձեն, մեկ էլ բանի, կապիտուլացիայի օրը, ինչ որ ցույց, այսինքն ինչ, եթե չես կարողանում գլխատել ցույցը, գլխավորի այն, սենց մի հատ հայտնի բան կա, որ աշխատում է շատ է, հիմա էտա կատարվում, ես հնենց չեմ ուզում դա մտածեմ, բայց պաստացի դա է կատարվում, էտ ամենա հեկավարվում է մի կենտրոնից, ինձ թվում է, ես իմ կարծիքն եմ ասում, ոչ թատրոն, ոչ մի բան, ընդամենը իմ կարծիքը։ Հիմա այսօր դուրս են եկել երթի ցույցի, հրաժարականի փոխարեն պահանջում են քարտեզը։ Ինչ հրաժարականի մասին է խոսքը, ես էլ չեմ կարողանում հասկանալ, հրաժարականը վերջ, ոնց որ եղելա մինչև հիմա, վսյո։ Ես մեզ, հիմա մի հատ կներեք դաժան բան եմ ասում, այ մեզ պակաս է եղել պատիժը, և հիմա էլ պակասում է, խիստ պակասում է պատիժը, պատիժ որ եղավ, ես էլ եմ ես բանը պատմ է, կներեք որ կրկնվում եմ, բերում եմ Չինաստանի եսին, որ բան չինական պրիչ է է, դատավորին, նոր նշանակած դատավորին բերում են աշխատը կ Վաննա, սեղաննա, են հեռախոսները տա, նա սեյվնա, չգնեմ ընդեղ վաննա, սա էլ քո բասկաթորնա, որը պատրաստված է քո նախորդի կաշվից, այն միջև մեր նախորդների կաշիները, ներկաների և նախորդների, ով որ ես կարծում հասկանալ է ինչա կերը, չէ, այդ ով որ այդ բանը կերելա, միջև նրանց բան բասկաթոր չդառնան, մենք խելքի չենգը, մեր մոտ դիսցիպլինը չի մտնի, մեր մոտ բանի երկրի քաղաքացու և երկրի նկատմամբ հարգանք չի լինի և մենք քաղաքացի չենք լինի, մենք ամեն մեկս կապրենք մեր, լավ է, տաքսի ենք շում նորմալ այլի, տուրիստագալի բանը մարդիկ ուրախան, են տղեքը, որ են վաղթ պարկեցին, հանուն գաղափարի, մենք դիմացանք հանուն գաղափարի, ես էլ գաղափարը, սենց թեքել գաղափարի մեջ ու մեր վրա, դե հիմա պիտի պատասխանվի սրան, ոչ թե բանին, չէ, դուք գիտեք այս ինչ հոտված ասխալ բան, դես չի, պլվել է ամեն ինչ, ու պլվում է, ու պլում են, իրանք եկել են պլելու, քայքայելու, ոչինչացնելու, հրամանը, առաջադրանքը, որի համար վճարվածը դա է։ Եթե նկատել եք միշտ սուր քաղաքական ինչ-որ պրոցեսների ժամանակ, ոնց որ շեղելու համար մի պատմություն է հնարավոր, հիմա էլ այս COVID-ի, այս պատվաստումների պատմությունը, շեղում են ուշադրությունը, ժողովրդի էս… Ֆանտաստիկ մտածված տեխնոլոգիա, դուք մի հատ ինձ բացատրեք, ոնց կար այն ընկանայշիկը, Ուկրաինայի նախագահան ինչ է, Զելենսկին, հիմա կնիկը ոնց կարաղ երկիր ղիկավարի, ում են բերում, Մոլդավիայում ինչ-որ մի հատ ճողիղտերին է մեր բաների նման են, սենց որ բանով էր, հասկանում եք ակն հայտա, ու հետո հանգարց հիմնի խոսկերը փոխելու բան, հանգարց հետո բան է, կնարկվում էր կանեպի արտադրական այս պատերազմից հետո, եվ որ այդքան ընդեղ անհայտ կորած, գերի, այդքան զողված, այդքան կանեպի այս անտերանություն, կանեպի արտադրական, չգիտեմ ինչ արտադրության բան, արձակութները տեղափոխել ստեղ, ուրիշ պրոբլեմ չկա, հասկանում եք։ Այս վերջերսել սնդիկի հարցնային չեմ նայում, ես չեմ նայում, ես չեմ ուզում, ես չեմ կարոտ, էր տեսնեմ լսեն դրա մասին, ես ասում եմ միայն, իս ծույցը, այս հավակները, բաները, գիտեք ինչ կա, ես այդ մարդկանց, առասարակ ես սկզբից ոչ ոքի չեմ կասկացում, ես ամեն բան չեմ ուզում ասեմ, որտև կարողապատա ինչ-որ միտք տամ
Այն նրան թշնամում։ Բայց այդ հեչ այդ ֆորմատը չի։ Դա բերին վաղը քա այդ քարտեզեն ուզում ցույց տան, չէ՞ ինչ որ։ Բերին վաղը ցույց տվին, հետո։ Դա է հետո։ Հետո ինչ է լինում։ Ժամանակ չկա։ Օր-օրի, նիուժել, ակնհայտ չի։ Հենց բանա կովիդի թվերը մեծացնում են։ Ու միլիցեքը այս քան շպիոն կա աշխարում, քաղաքում։ Ընկնում են, սկսում են դիմակ բռնել, դիմակի համար դուգանել։ Բիզնես է էլի։ Այ հիմա դրա համար էլ, այ այդ քծից բանը, հիշում եք, մենք 1000 դրամ ուզեցին բանակին տան ազգբանակ գաղափարի համար, բանակին, ուրիշ բան չեմ ասում, հա, բանակը պիտի ունենար, բանակից գրպել էին, կերել էին, լապել էին ամեն ինչ, ես ոչ մի բան չեմ, ասում եմ, ես երբեք որևէ առնչություն չեմ ունեցել, չեմ էլ ունենալու, դա ինձ համար եղկելի միջավայրա և եղկելի վայրա, իշխանություն ասացը, եղկելի, 1000 դրամ ուզում էին ազգբանակի համար, մենք փնփնտացինք 50 դրամ ուզում էին տրանսպորտ արեցին, սրանք փորձ արին իրանց։ Հիմա ձեզնից ամսական պահում են հիմա, ինչքան է 7000, 6000, 14000, պա, այդ ռեկետը պետական, ոչ մի տեղ չի գրանցվում, դա ոչ մի կասրի չեք չի տրվում դրան, ես գիտեմ, 6000 այդ լավությունն են անում մեզ, այդ որտև 10-ի լավ ոչինչ, 6 տվեք, չունեք, 6 գիտեք ինչ է ստանում դերասանը մեր մոտ, 60000, 12000 հանեք ամսական, 48000 երկու հատ երեխա ունի, ու 60 էլ կա, կա 78, կա 90 քանիս, մեր մոտ է տենց է, ու բանը, հիմա էլ պատրաստվում են դա անել ամեն շաբաթ, թե 10:01, չգիտեմ, շաբաթը 4 անգամ, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 1-ի, թե ամեն օր, ավելի լավ չէ ամեն օր, նոր տարի է գալիս, պիտի սեղան կցեն, չէ՞ իրանք քեֆի մեջ են, եկած օրվանից իրանք քեֆի մեջ են, բայց ես իրանց չեմ նախանձում, վայ ոնց չեմ նախանձում ես իրանց։ Մի այսպիսի խոսք կտի ծաղում է նավ, տի ծաղում է վերջում։ Վերջը, հա, մի օր, այս օրը, այս բանի օրը, ձեն սուրկա, այս ավարտվելու է մի օր ես ամեն ինչ։ Ինձ, ես ենք, առաջն Աստված։ Իսկ ցուցարարների, որ դուրս են գալիս փողոց, ոստիկանները չեն։ Դե այնտեղ կանգնած, նայած ինչ հրաման կլինի այդ օրը։ Ես շատ եմ վախենում, որ այդտեղ մի դիվերսիա կկատարվի և արդեն այդտեղից սկսի ինչ-որ բան, առանց հետ էլ շիվարը ծա ժողովրդը, իսկ մյուսները են, գիտեք, Յան ազգանուն պարտադրիչի, որ Արունը մեջի բանը լինի, հայկականը լինի, այդ այնքան Յանկը անիմաստ։ Ես էլ ճզմեն, ես էլ վախացնեն, դե հիմա տեխնոլոգիան, հիմա ինչ է ասվելու, ասվելու է, բա ինչ անենք, այն չտանք, որ կռիվ, էլի մարդ մեռնի, էտեք ուզում, որ մարդ մեռնի, մենք ենք ուզում, որ մարդ մեռնի, մենք ուզում ենք, որ մարդ մեռնի, հասկանում եք, ես ուզում եմ, որ մարդ մեռնի, ես ուզում եմ, որ մարդ մեռնի, բայց շատ կոնկրետ մարդիկ, այ ես ասել եմ դրան։ Բայց կա բանակցություն, որի միջոցով կարող է ոչ մեկ չմեռնել, կարող են իրենք, չէ, ով, ովա բանի տեղ դնելու, ովա բանի տեղ դնելու բանակության վաղթ, ում, բանին, կրվածին, զաչմարյոննի, ես տակո վրաժենի, բանը, չէ, տենց չի, ամեն ինչ արդեն պայմանավորվածը 14 ժամ, էլի այն ժամանակ արդ գործավ, բնականա, ազգանությում, 14 ժամ նստեցին գծում են, 14 էր, 18 էր, չէ, ինչ էին գծում, ես հիմա իրագործվում ուղղակի տարբեր մեթոդներով, ես թատրոնները փորձում են ապահովել ամեն իրադարձության թատրոնը, տեսեք, 18-ին, 16-ին, չէ եղավ այդ բանը, հիմա երկրաբանին չեն թողնում, ջոկատներին չեն թողնում, երկրաբանը գնացել է, այսինքն պատրվակը լինելու է սա, բա ինչ եք ուզում, որ էլի մարդ մեռներ, տեսեք, էլի մարդ մեռավ, էլի մարդ գերեվարվեց, էլի մարդ մեռներ։ Հա, բայց այսպես կհասնեն մինչև մեզ Երևան։ Էտա ծրագրված, ուրեմն դա, ու մենք թուլ ենք տալի դա, այսա։ Մեկս մեկին թուրք համարելով դա խնդրելու թուրք համարելով։ Դե այդ ճանապարհի սկիզբն է, տենց է արվում, այդ կուտը կցվում է, բերդը մեջից է քանդվում, հայկական ասացվածքը, բերդը մեջից կքանդվի, մեջը պետի խժդժություն, լիքը դավաճան, սաղին հավակում են, իրաց փողերը տալիս են ուզած, Range Rover-ները, բաները, դավեց է տղիկ ջան, ինչ է եղել, վաղը լավ կլինի։
Այսինքն լավ գլեն, երբ որ թուրքը արդեն Էդ իրանց ասածն է։ Ես չեմ ասում լավ։ Իսկ միութենական պետության հետ տեսնում եք մեր ապագան։ Ես այն ձեզնից լսեցի տենց բան, հիմա փորձում եմ պատասխանեմ։ Մենք անկախ, այսա իմ տեսակետն է, Հայաստանը չի անկախացել երբեք։ Հայաստանը միշտ մնացել է ԿԳԲ-ի հսկողության տակ։ Երբեք չէ, այս անկախությունը սա իլյուզիա էր։ Հիմա այս արվումը հակ բանա, որ այդ ոլորտից անվի, այդ ազդեցության տակից անվի, մցվի այլ ազդեցության տակ։ Մենք ունենք երկու վարիանտ։ Երկու հնարավորություն, կամ ռուս կամ թուրք։ Դե հիմա տեսեք, այսինքն մենք ռուսի տակից չենք գնացել։ Իհարկե դժվար է գիտակցել, որ դու ինչ-որ մեկի պետության վասալ պետությունն ես, բայց ուրիշ ճար ունենք, եթե ունենք, եկեք առաջինը ես, բայց լավ մտածենք, երրորդ վարիանտ ունենք, չէ, դժվար Պորտուգալիան մեզով հետաքրքրվի։ Ընդհանրապես Իրանի տեսքով էլի, հասկանում եք, կամ բանը, Պարսկաստանը այն օրին չի, որ, բայց էլի Պարսկաստան, ինչի Պարսկաստան։ Եթե պիտի ելնես մեկի տակ, ինչի Պարսկաստանի, թուրքը չեմ, ես չեմ ասում։ Բանը դժվար Վրաստանի հետ համախմբում, դե Ադրբեջան, այսինքն քո բանը Չինաստան, Ամերիկա ստեղ չի գալու, Ամերիկան եկել է այս իր տարածությունը, իր բոլ-բոլը։ Ոնց որ այդ ամենը գալու է թուրքի տեսքով։ Թուրքներ գալու է իր գեղեցիկ շարժուձևով, կիրթ, գեղեցիկ լեզվով, հաճելի մտածողությամբ, հայերին ահավոր սիրելով։ Դե հիմա այդ պետք է ընտրել։ Սենց տենց այս կարգի երկիրը, սա Եվրոպա, ես չգիտեմ Շվեյցարիան ինչքանով անկախ։ Ես լսել եմ, որ դա տենց է։ Ես լսել էի, որ Սահակաշվիլու ժամանակ Վրաստանում լավ էր, լսել էի, թե մեզ լսացնում էին։ Կարող է դա կա, մեզ լսացնում էին, որ տեսեք են մարդը գնաց փոխեց։ Հետո գնացի Վրաստան, այնքան բողոքող կար, որ սպանում է, մորթում է, այսինց անում, այսինց անում։ Հիմա այդ սա լսացնում են, հասկանում եք, միջազգային հանրությունը դեմ է, ուր այդ միջազգային հանրությունը։ Այդ ով է, քանի որ մարդկանց սպախ, ու բաբշե կա այդ բանը, չկա իհարկե, չկա այդ բանը, դա լրագրողական բան է, տենց գցում են, դու կարծում ես ասում, հա դե եթե միջազգային հանրությունն է, ամեն ինչ դարել է բիզնես։ Եվ այս բիզնեսի մեջ մարդիկ այս բանի քանի հոգի տելևիզիա առաջարկեցին, հենց տեղի ունեցել։ Քանի հոգի հեռուստացույցով առաջարկեցին իրանց ծառայությունները։ Սենց վաճառվում է, գրվում են, չէ՞։ Վաճառվում է, կառնեք ինձ, ես ձեզ պետք կգամ, ես ձեզ սենց բաներ կարամանեմ, ես սենց կրիսություններ կարամանեմ, սենց կրիսություններ կարամանեմ։ Այսպես չգիտեմ ինչ ասեմ։ Ընդդիմության հետ վերաբերմունքն այս իրավդարձություններին ինչպես եք վերաբերում, պասիվ են իրենք, թե ոչ ես ձեզ։ Դե ամառը պրոբլեմ չկար, թե մենակ պարլամենտում էր այդ պրոբլեմը, բայց պարլամենտում էլ կարծես թե իրանք են, չէ՞, չկար ուրիշ պրոբլեմ, ամառը, այսինքն բան, միջև էս կապիտուլացիայի օրը, ուրիշ պրոբլեմ գոյություն չուներ, ամեն ինչ լավ էր, ես, ախր, ինձ, ես ուզում եմ ապրեմ զիլ, լավ, հանդարտ, բարեկեցիկ, առողջ երկրում, իմ ուզածը սա է, ոչ մի ուրիշ բան, ով որ կգա աշխատելու այդ նպատակի համար, ես նրան կօգնեմ։ Հիմա չգիտեմ, ախր, այդ այնքան ձևական է ինձ թվում, այնքան ձևական է ինձ թվում, եկան, մտան պարլամենտ, ընդդեմ պրծավ ամեն ինչ, ու հալա, մեր երկու անգամ կոշիկները խփեցին բանին, երկու անգամ ծեցկերը, ու վսյո, ասում եմ, իմ դատողություններով ես գալիս եմ բանին, որ բոլորը ղեկավարվում են մի կենտրոնից, հիմա կարելի է, հիմա չի կարելի, այ հիմա պետք է, այ հիմա չէ։ Բա ժողովուրդը։ Ժողովուրդն է, ժողովուրդին հանում են, չէ՞ դու ոտի։ Այտենց գտնում են տեխնոլոգիաները, ռեկլամա շատ են տալի, Facebook-ին շատ են փող տալի, շատ տեղերագրում, շատ մարդ է տեսնում, գալիս է ու երբ որ պետք կլինի ինչ-որ բան փոխել, հրամանը կլինի ու այդ տեխնոլոգիաները նորից կփոխվի։ Բայց լինելու է էլի հրամանով, հիշեք, չի կարող, չեն թողնի, աշխարհում այտենց, մենակ Հայաստանում չի, չեն թողնի պատահական մարդու բանի մոտ, այդ մարդը կամ նախապատրաստված է այն կողմից և նրանց ծառայելու, կամ այս կողմից և սրանց ծառայելու,
Չկա։ Այդտեղ ազատը կարող ենք լինել մենք համեմատաբար, որտեղ մենք էլ հասարակության մեջ ենք ապրում։ Իսկ այդտեղ հասնողը երբեք չի լինում ազատ։ Նա արդեն վճարված է լինում եւ վարձված եւ իր բանով է գալի։ Առաջադրանքներով։ Լավ, մշակույթի գործիչներ եղան, որոնք սատարեցին Թավիշին, հետո փոշմանեցին։ Եվ սկսեցին մեղայականով հանդես գալ։ Դուք ինչպես եք վերաբերվում այդ մեղայական անելուց հետո։ Ես ընդունում եմ, որ մարդ կարա խփվի։ Ես ընդունում եմ, որ մարդ կարա հրապուրվի։ Իհարկե, նրան թվաց, որ բանա, վերջ, ախր մենք շատ ենք ուզում դա լսենք։ Մենք շատ ենք ուզում դա լսենք եւ շատ ենք ուզում այդպես ապրենք։ Իսկ մեզ ասացին ինչ որ մենք ուզում ենք լսել, մենք հավատացինք եւ պարզվեց որ սխալ էր։ Հա, բայց գործերը առանց տեսնելու։ Ես նրանց նկատում եմ։ Գործերն առանց տեսնելու ոնց կարող եք հավատալ մարդուն, եթե մարդու հետևից է գնում։ Գիտեք ինչ կա, այն նախքին բանը պիտի նշաներ, որ ինքը արժանանալ այդ վերաբերմունքին։ Նախքինը մե այնքան բաներ կա։ Այդ նախ իրանք պիտի իրանք նրանց ասացա պիտի ճիշտ չլիներ։ Ինձ դուք լսեիք ու ասեիք, չես ու տես ասում, նրանք տես չեն։ Այդ դուք պիտի այդ հիմքը ունենայիք։ Հա, բայց ոչ մեկ չձերբակալվեց, չէ։ Դե բա ասում եմ, բռնել էին տարվա լավագույն բեմադրությունը։ Տարվա լավագույն բեմադրությունը։ Այդ սա խոստացվում է։ Այո, ես եք խոստանում դες հիմա։ Սարեր խոստանամ բանկանամ հետո, բայց եթե ես իմ խոսքը ինձ համար արժեք չունի, ես առհասարակ չգիտեմ ինչա պատիվը, չգիտեմ ինչա խոստումը։ Ես ուղղակի ունիշ վարիանտ չունեմ։ Իմ գլխին ատրճանակ է դրած այն կողմից, որտեղից որ վճարվել է։ Բնական է, ես արդեն կդրժեմ իմ խոսքը։ Բնականաբար։ Իսկ այն, ովքեր իհարկե մարդիկ կարող էին հրապուրվել, պատկերացնել, մեր իմ ընկերուներից մեկը ավելի տենց ընդհանուր ասեմ։ Ասեց, գիտես, դերասանուհի, ասեց, գիտես, ես անենց եմ ամանչում, որտեղ ես հավատացել եմ, ես ասում եմ բեմի մարդին, ես պետք է սուտը զգայի։ Ես այդ սուտը պարտավոր էի զգալ, որտեղ ես դրա մասնագետն եմ։ Պաստորին ասում եմ, ես վատ մասնագետ եմ, որտեղ ես այդ չզգացի։ Դե հա, ընդունում եմ, որ կարան մարդիկ, բայց գիտեք ինչ կա։ Բայց հիմա պետք է ուրեմն այդ սխալը ուղղել։ Այ իրանք պիտի իրաց, եթե իրանք սխալվել են, եթե իրանք հավատացել են, իրանք պիտի այդ սխալը ուղղեն։ Մենք դուրս գալիս են փողոցից իրենք։ Չէ, փողոց դուրս գալով չի մենակ սխալվում։ Փողոց դուրս գալը աշխատում է այն դեպքում, երբ որ սմարթֆոններով այդ բաները նրանք էլ պատրաստ են, աղանդավորները ընդ են պատրաստ, նրանք ընդեղ են պատրաստ, հոմոսեքսուալիստները ընդեղ են պատրաստ։ Բան պլյուս մենք էլ համաձայն ենք մտքի հետ, բայց չգիտենք ինչ արնելու ու ոչ ոք չգիտի ինչ արնելու։ Հա, բոլորը համաձայն են։ Հիմա տեխնոլոգիայի մեջ մտնում է նաև հուսահատեցնել, հավատազրկել, որ ոչ ոքի էլ չհավատաս։ Այ այս տեխնոլոգիան իր մեջ կիրառում է նաև այդ մեծ էլեմենտը, որ ենց անել, որ այն ոչ ոքի չհավատան։ Այսինքն, ի՞նչ չեմ ուզում լսեմ, չեմ միասում հեռուստացույցը, տեխնոլոգիայի արդյունք եւ սպասված արդյունք, տեխնոլոգիան արվում է դրա համար։ Մեռա ասելով, քաղաքներ, ինստիտուտներ տարբեր տեղեր աշխատում են այս խնդրի վրա։ Անենց որ կատարվում է առաջադրանք։ Մի հայտնի նավթային ընկերություն քայքայեց Հնդկաստանը, բաժանեց 3 պետության։ Էն ինչ եք ուզում, Հնդկաստանը, միլիարդանոց Հնդկաստանը, միլիարդանոց, ու սարկեց Հնդկաստան, Պակիստան, Բանգլադեշ։ Մի կարծեք, որ մենք Հնդկաստանից թե հզոր ենք, թե լավն ենք, թե բանն ենք, հին երկիր է, իր իմաստությամբ, իր բուդդիզմով, իր ամեն ինչով մենք ենք յոգա ուսումնասիրում, բան անում, կերանք ուտը, այն տկլոր մարդուկ ուտը կերան, արձաններ բերես դետ ընգիր։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին։ Վայ, վայ մեր ժողովրդ, վայ խեղճ ժողովրդ, առաջն Աստված, մեր առաջն Աստված, մեր առջևից թող գնա Աստված եւ թող մեզ օգնի Աստված։ Շնորհակալ եմ նրա համար։ Ձեզ շնորհակալություն։